Մենք արդեն առիթ ենք ունեցել խոսել վիրուսների մասին, պատմել վիրուսների ազդեցությունը, իրենց կառուցվածքը, տարածման եղանակները եւ նաեւ իմունային համակարգի, այսպես դերի մասին ենք շատ հակիրճ անդրադարձել վիրուսների դեմ պայքարում։ Բայց վիրուսների դեմ պայքարի ամենամեծ հաջողությունը սկսվեց այն պահից, երբ որ մարդը կարողացավ ստեղծել պատվաստանյութեր կամ հակավիրուսային դեղամիջոցներ, որոնց միջոցով սկսեց պայքարել որոշակի վիրուսների դեմ, որոնք լուրջ, այսպես առողջապահական խնդիրներ էին առաջացնում։ Եթե մենք հետ գնանք ժամանակի մեջ, այսպես 18-րդ դարի սկիզբը, 1700-ականների սկիզբը, ապա պետք է նշենք, որ այդ ժամանակաշրջանում երկու ամենատարածված հիվանդությունները կային Եվրոպայում եւ նաեւ մերձավոր արևելքում, այս մեր ռեգիոնում։ Մեկը դա ուրեմն ժանտախտներ, որից միլիոնավոր մարդիկ էին մահանում, բայց ժանտախտը դա բակտերիալ հիվանդություն է, եւ երկրորդը դա բնական ծաղիկներ։ Ընդ որում ժանտախտի աստիճանական նվազման հետ միաժամանակ կտրուկ սկսեց ավելանալ բնական ծաղիկով դեպքերի քանակը եւ որոշ ժամանակ անց արդեն նույնիսկ 18-րդ դարում դոմինանտ դարձավ մահերի քանակի պատճառի տեսանկյունից հենց բնական ծաղիկը։ Բնական ծաղիկի այսպես ախտաբանական պատճառը, որ դա վիրուս է, այլ ոչ թե ինչ-որ այլ բան, հայտնի դարձավ միայն արդեն 20-րդ դարի սկզբին եւ ընդհանրապես բոլոր վիրուսային հիվանդությունների վիրուսաբանական ծագման ապացույցները ձեռք բերվեցին 20-րդ դարի սկզբին, երբ որ ստեղծվեցին էլեկտրոնային մանրադիտակներ եւ հնարավոր եղավ պատկերները տասնյակ անգամ 100 հազարավոր անգամ մեծացնել եւ տեսնել այդ փոքր կյանքի տեսակներին, որտեղ վիրուսները դրանք շատ փոքր են եւ սովորական օպտիկական մանրադիտակներով իրենց երբեք հնարավոր չի տեսնել։ Բայց ամեն դեպքում միջև վիրուսային ծագման այսպես ապացույցներ ունենալը մարդիկ արդեն գտել էին տարբերակներ պաշտպանվելու բնական ծաղիկից։ Առաջին այսպես հաջող տարբերակները դեռևս 14-15-րդ դարին են վավերագրվում եւ նույնիսկ ավելի հետ են գնում Ավիցենայի ժամանակներից էլ կան այսպես մնացած մեզ գրառումներ, որտեղ նկարագրվում է, թե ինչպես կարելի է պայքարել բնական ծաղիկի դեմ։ Ինչ էին այն ժամանակվա բժիշկները այսպես նկատել եւ սկսել պրակտիկայի մեջ կիրառել։ Տեսել էին, որ այն բշտիկները թարախային, որոնք առաջանում են բնական ծաղիկի արդյունքում, երբ որ այդ բշտիկներից վերցնում եք թարախային որոշակի հեղուկ եւ ներարկում եք առողջ մարդու օրգանիզմի մեջ, որպես կանոն առողջ մարդը շատ թեթև է տանում բնական ծաղիկի հիվանդությունը։ Եվ հետեւաբար շատ արագ այդ պրոցեսը սկսեց զարգանալ, բայց զարգանալ ոչ թե Եվրոպայում եւ ոչ էլ նույնիսկ մերձավոր արևելքում, այլ Չինաստանում։ Չինաստանում 15-րդ, 16-րդ դարերում այդ երևույթը շատ տարածված էր, վերցնում էին մարդկանց այդ թարախային բշտերից թարախ, ներարկում էին առողջներին եւ ըստ էության առողջները ձեռք էին բերում պաշտպանություն։ Բայց կար խնդիր։ Նրանք, որոնք այդ երևույթը նկարագրել էին, նաեւ նկարագրել էին, որ ցավոք սրտի մոտավորապես 10%-ի մոտ նույնիսկ ներարկումից հետո միջև վարակվելը առաջանում են առողջական խնդիրներ եւ սկսվում է նույն բնական ծաղիկի հիվանդությունը, որոնք որոշ դեպքերում շատ ցանր է ընթանում եւ նույնիսկ մարդիկ մահանում են։ Հետևաբար սա այսպես սահմանափակող ազդեցություն է թողնում դրա լայնածավալ օգտագործման վրա։ Այս երևույթը ի դեպ Եվրոպա հասավ շատ հետաքրքիր տարբերակով Ստամբուլում 18-րդ դարի սկզբում Անգլիայի դեսպանի կինը տեսավ, որ իր ինչ-որ ծանոթ բժիշկները Ստամբուլում այդ մեխանիզմն են օգտագործում պաշտպանելու համար մարդկանց բնական ծաղիկից, շատ զարմացել էր, որտեւ իրենց ոչ ոման հայտնի չէր այդ մասին, վերադարձավ Լոնդոն, այդ մասին պատմեց իր ծանոթ բժիշկներին, համոզեց թակավորական այսպես վերնախավին, որ այդ պրոցեսը կարան կիրառեն նաև հարուստ մարդկանց շրջանում, եւ սկսվեց այդ պրոցեսը, որը ըստ էության պատվաստման նախատիպներ, պատվաստվելու նախատիպներ։ Բայց ինչպես ասացի, այդ խնդիր ուներ այդ պրոցեսը, որովհետեւ մոտավորապես 10%-ի մոտ մարդկանց զարգանում էր բնական ծաղիկ եւ շատ դեպքերում նորից ավարտվում էր ամեն ինչ մահով։ Եվ այդ պրոցեսը շարունակվեց մինչեւ 17-րդ դարի վերջը, այսինքն մոտավորապես 80 տարի,
Երբ որ նորից Անգլիայում Jenner ազգանունով մի բժիշկ, որը քաղաքից դուրս էր ապրում եւ այսպես գյուղական համայնքի բժիշկն էր, նկատեց, որ այդ համայնքի կտվորուհիները, որոնք կովերի հետ էին անթատ առնչվում, աշխատում էին, կաթ էին կտում, իրենք որպես կանոն վարակվում են կովերի մոտ տարածված ծաղիկով, կովերը նույնպես ծաղիկի տեսակ ունեին, տանում են շատ թեթև հիվանդությունը եւ չեն վարակվում բնական ծաղիկով։ Ընդ որում, այդ շրջանում 18-րդ դարի վերջում բնական ծաղիկը շատ ինտենսիվ տարածված էր Անգլիայում, այսինքն անընդհատ վարակի դեպքեր էին տեղի ունենում։ Բայց այդ կտվորուհիների մոտ դա տեղի չէր ունենում։ Այստեղից ինքը ենթադրություն արեց, որ երևի կարելի է այդ կովերի բշտերից անջատել նորից այդ թարախային գոյացությունները, ներմուծել մարդու օրգանիզմ, հետո փորձարկել, այսինքն ներմուծել արդեն հենց վիրուսը ու տեսնել արդյոք վարակը կզարգանա թե չէ։ Ինչ որ կերպով, չգիտեմ ոնց, միգուցե իր հեղինակության շնորհիվ, միգուցե ստիպելով, ինքը համոզեց իր տան աշխատողի երեխայի վրա այդպիսի փորձ անել, որը հիմիկվա պայմաններում մեր այսօրվա բժշկության մեջ անընդունելի էսպես երևույթ կլներ, որ երեխայի վրա նմանատիպ ինչ-որ փորձ անեն, ինքը համոզեց այդ 8-9 տարեկան երեխայի վրա այդպիսի փորձ անել, կովերից անջատված այդ թարախային գոյացությունը ներարկեց երեխային, մի քանի օր հետո ներարկեց արդեն մարդկանց թարախային բշտերից անջատված միացությունը եւ տեսավ, որ երեխայի մոտ որևէ բնական ծաղիկի այսպես հիվանդություն չի զարգանում։ Սրա մասին ինքը հոտված գրեց, հետո փորձարկեց եւս մի քանի այլ մարդկանց վրա եւ այս երևույթը սկսեց շատ արագ տարածվել։ Եվ արդեն 20-րդ դարին, երբ որ մենք եկանք հասանք, երբ որ բացահայտվեցին բնական ծաղիկի վիրուսը եւ նաեւ այդ նույն վիրուսի ընտանիքի մեջ գտնվող մի շարք այլ վիրուսներ, ես ասացի, որ կովերի մոտ էլ կար այդպիսի վիրուս, բայց նաև պարզվեց շատ այլ վիրուսներ էլ կան, որոնք նույն ընտանիքի անդամ են եւ նույն ձեւի էսպես կառուցվածք ունեն, մարդիկ արդեն 20-րդ դարի առաջին կեսին սկսեցին լաբորատոր պայմաններում շատացնել հենց բնական ծաղիկին շատ մոտ մեկ այլ վիրուսի, որին կոչում ենք հիմա վակցինիա վիրուս։ Այդ վիրուսը շատ նման է բնական ծաղկի վիրուսին, բայց երբ որ օրգանիզմ եք ներմուծում, ինքը այդպիսի աղետաբեր ազդեցություն չի թողնում օրգանիզմի վրա։ Բայց ինչ պարզվեց, որ այդ վիրուսը, եթե դուք ներմուծում եք օրգանիզմ, ինքը շատ լավ իմունիտետ է առաջացնում, որպես կանոն շատ անգամներ ավելի անվտանգ է, քան նույնիսկ կովերից անջատված վիրուսի պարագայում, ել չասած, եթե հենց վարիոլա վիրուսը լիներ, այսինքն բնական ծաղկի վիրուսը։ Եվ մարդիկ սկսեցին զարգացնել այդ տեխնոլոգիան, այսինքն լաբորատոր պայմաններում աճեցնում էին վիրուս, ստանում էին վիրուսի մեծ քանակ եւ սկսում էին ներարկել մարդկանց։ Սկսվեց մի process, որին մենք անվանում ենք հիմա պատվաստում։ Ինչ է Իրանից ներկայացնում պատվաստումը, ընդ որում պատվաստումը կարող է լինել թե վիրուսների դեմ, թե բակտերիալ հիվանդությունների դեմ։ Պատվաստումը ըստ էության մի process է, որով մենք փորձում ենք մեր օրգանիզմի իմունային համակարգին ծանոթացնել շատ վատ ախտածինների հետ, ընդ որում որպես կանոն այդ ախտածինների թուլացված տարբերակների կամ այդ վատ ախտածինների շատ մոտ նմանակների հետ, որպեսզի իմունային համակարգը ճանաչի իրենց, սովորի իրենց վրա, որոշակի հիշողություն ձևավորի, ընդ որում այն բառերը, որոնք ես հիմա նշում եմ, սովորել, հիշողություն, սրանք մասնագիտական տերմիններ են։ Ուղղակի սրանց հետևում գտնվում են բարդ մոլեկուլային, բջջային մեխանիզմներ, որոնք մենք հիմա կփորձենք խուսափել դրանցից չբարտացնելու համար մեր քննարկումը։ Բայց այդ բոլոր process-ները կան, թե ճանաչելու, թե սովորելու, թե հիշողություն իմունային ձևավորելու, եւ արդյունքում, երբ որ ձևավորվում է իմունային հիշողություն, դրանք իմունային համակարգի բջիջներն են, որոնք ունակ են արդեն վատ ախտածինի հետ հանդիպման դեպքում շատ արագ պատասխան ռեակցիա տալ։ Իսկ ինչ է իրենց ներկայացնում պատասխան ռեակցիան? Հակամարմինները։ Այդուք հիմա բոլորը արդեն այդ անվան հետ ծանոթ եք, որովհետև կորոնավիրուսի համավարակի ժամանակ մենք շատերս գնում էինք եւ թեստ էինք անցնում, եւ թեստերի մի տեսակը հենց ցույց էր տալիս, արդյոք մենք ունենք հակամարմիններ կորոնավիրուսի դեմ։ Ինչը խոսում էր այն մասին, որ եթե կա հակամարմին, բայց մենք պատվաստված չենք, նշանակում է ժամանակին վարակվել ենք եւ արդեն իմունային հիշողություն է առաջացել։ Ըստ էության այդ իմունային հիշողությունը հնարավոր է երկու տարբերակով առաջացնել, կամ բնական դուք վարակվում եք, լավանում եք
եւ ձեր իմունային համակարգը արդեն ունի հիշողություն եւ հետագայում նոր հանդիպման դեպքում շատ արագ կարող է արձագանքել, որտեղ արդեն ճանաչում է թշնամուն, եւ երկրորդը արհեստական ձեւով առաջացնել հիշողություն, այսինքն օգտագործել պատվաստանյութ, ներմուծել օրգանիզմ այդ վատ թշնամու, այսպես ավելի թուլացված տարբերակներին, ձևավորել հիշողություն եւ հետո արդեն երբ որ օրգանիզմը կվարակվի վատ ախտածինով, լինի դա բակտերիա թե վիրուս, ինքը շատ արագ կարձագանքի եւ կպաշտպանի օրգանիզմին։ Պատվաստանյութերը տարբեր տեսակի են հիմա։ Այօրինակ, երբ որ մենք խոսում ենք բնական ծաղիկի մասին, բնական ծաղիկի դեպքում թուլացված վիրուսներ, ընդ որում ոչ թե բնական ծաղիկի վիրուսը, այլ շատ մոտ նույն ընտանիքի մեկ այլ վիրուս, վակցինյան, բայց թուլացված, լաբորատոր պայմաններում հատուկ թուլացնում են վիրուսը եւ հետո այդ թուլացված վիրուսային շտամը ներարկում են օրգանիզմին։ Պատվաստանյութերի տեսակներ կան, որոնք նույնիսկ ոչ թե թուլացված վիրուս են, այլ ամբողջովին ապակտիվացված, այսինքն վիրուսային կառուցվածքը կա, վիրուսային գենոմը կա, բայց վիրուսը օրգանիզմ մտնելու դեպքում պատվաստման ժամանակ այլևս իր կրտնօրինակը չի ստացում, որտեղ դեֆեկտիվ է։ Այսինքն ինքը ամբողջությամբ թերի կառուցվածք է, բայց այդ կառուցվածքը բավական է, որպեսզի իմունային արձագանք առաջացնի վիրուսի նկատմամբ։ Նման պատվաստանյութի օրինակ, որը 50-ական, 60-ական թվականներին գոնե շատ ինտենսիվ օգտագործվում էր, պոլիովիրուսի դեմ պատվաստանյութերն էին։ Այստեղ պոլիովիրուսը դա ռնաթավիրուս է, ուղղակի այսպես հիշեցնեմ, պոլիովիրուսը առաջացնում է պոլիոմիելիտ, որը այսպես շատ դեպքերում շատ վտանգավոր չէ, բայց ցավոք սրտի որոշակի տոկոսի մարդկանց մոտ, մասնավորապես երեխաների շրջանում, առաջացնում է լուրջ խնդիր, օրինակ համար վերջույթների թերզարգացում, մկանային համակարգի ամբողջ աղճատում եւ արդյունքում կարող է բերել նրան, որ նույնիսկ մարդը չկարողանա քայլել։ Դրա օրինակները շատ կան եւ սա բավական հին հիվանդություն է, դեռևս հին Եգիպտոսից մեզ հանդիպող, բայց պոլիոմիելիտը, որը առաջանում էր պոլիովիրուսի միջոցով, հնարավոր եղավ հաղթահարել։ 50-ական թվականներին, երբ որ ստեղծվեցին պատվաստանյութերը, շատ ինտենսիվ երկու երկրներ արտադրում էին, դա խորհրդային միություններ եւ Միացյալ Նահանգները, եւ օգտագործում էին այդ պատվաստանյութերը իրենց երկրում պատվաստումներ անելու եւ նաեւ հետո ամբողջ գլոբալ, ամբողջ աշխարհով պատվաստելու։ Այսօր պոլիոմիելիտը գրեթե ոչ միտեղ չի հանդիպում, բացառությամբ 2-3 երկրների, ընդ որում այն երկրները, որտեղ պատվաստման դեմ պետական մակարդակով հակապատվաստային պայքար կա։ Դա Աֆղանիստանն էր ժամանակին 90-ականներից սկսած, Նիգերիան, եւ հիմնականում այս երկրները կրոնական սկզբունքների պատճառով արգելում էին պատվաստման process-ը, եւ ըստ էության պոլիոմիելիտի դեպքերը 90-ականներից սկսած մինչեւ հիմա գրանցվում են որպես կանոն այդ 2-3 երկրներում՝ Աֆղանստանում, Նիգերիայում եւ ուրիշ ոչ միտեղ։ Բայց կա վտանգ, եթե վիրուսը դեռևս շրջանառվում է բնության մեջ, շատ հավանական է, որ մի օր այդ վիրուսը կարա դուրս գա Նիգերիայից կամ Աֆղանստանից, տարածվի հարևան երկրներ, հասնի օրինակ նաև Հայաստան, եւ վարակի այն մարդկանց, որոնք չեն պատվաստվել։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ վերջին ժամանակաշրջանում գլոբալ եւ նաև Հայաստանում մանկական պատվաստումների, օրացույցային պատվաստումների, այսպես ծածկելությունը սկսում են վազել։ Այսինքն ծնողները ինչ-ինչ սկզբունքներից ելնելով, որպես կանոն ինֆորմացիայի պակասի պատճառով, իրենց երեխաներին չեն պատվաստում այն ախտածինների, այդ թվում եւ վիրուսի, օրինակ պոլիոմիելիտի վիրուսի դեմ, որոնք իրենք պետք է անեն օրացուցային պլանից ելնելով։ Եվ արդյունքում, երբ որ չպատվաստված երեխաների քանակը հասարակության մեջ սկսում է բարձրանալ, իրենք զգայուն են վիրուսների հանդեպ, բնականաբար հավանականությունը մեծանում է, որ այդ վիրուսը, որը մեզ համար արդեն անցյալում էր մնացել, կարող է վերադառնալ, որտեղ ոչ Աֆղանստանը, ոչ Նիգերիան դրանք իզոլացված երկրներ չեն։ Եվ բացի դրանից, չմոռանանք, որ չպատվաստված երեխաները որոշակի չափով նաև վտանգ են ներկայացնում պատվաստված երեխաների, պատվաստված մարդկանց համար, որովհետև պատվաստումը չնայած ապահովում է պաշտպանություն, բայց այն 100%-անոց արդյունավետություն չունի։ Պատվաստումները, որպես կանոն պատվաստանյութերը, ապահովում են 90% եւ մի փոքր ավել պաշտպանություն, բայց որոշակի տոկոս մարդիկ, որոնք պատվաստված են, դեռևս նորից իրենց առողջական, այսպես նրբությունների յուրահատկություններից ելնելով, շարունակում են մնալ զգայուն տվյալ վիրուսի կամ բակտերիայի նկատմամբ։ Դրա համար մեզ համար շատ կարևոր է, որպես հասարակություն, ունենալ մաքսիմալ բարձր պատվաստվածների տոկոս, որպեսզի չվերադառնան այն հիվանդությունները, օրինակ
պոլիոմիելիտը, որոնք մեզ համար արդեն շուտվանից անցյալում են ու Հայաստանում օրինակ պոլիոմիելիտի դեպքեր շատ շուտվանից չեն գրանցվել, որովհետև կարողանում էինք ապահովել պատվաստման բարձր տոկոս։ Պատվաստանյութերի մեկ այլ տեսակ, բացի այդ ապակտիվացած վիրուսներից, դրանք նոր սերնդի պատվաստանյութերն են։ Ես չեմ ուզում շատ խորանալ տարբեր նյուանսների եւ տարբեր ենթատեսակների մեջ, բայց ամենատարածվածը, որի մասին դուք էլ արդեն հասցրել եք լսել, դա օրինակի համար հենց Moderna-ի եւ Pfizer-ի կողմից ստեղծված պատվաստանյութերն էին կորոնավիրուսի դեմ։ Սա ամբողջովին նոր սկզբունք էր պատվաստանյութի, որտեղ իր մեջ պատվաստանյութը, պատվաստանյութի ամպուլան, չէր պարունակում ոչ մի վիրուսային մասնիկ։ Այ մարդիկ, որ մտավախություններ էին հայտնում, որ «վայ, ինչ կլինի, այս վիրուսը կմտնի մեր օրգանիզմ ու ինչ որ խնդիրներ կառաջացնի», նրանք պետք է դա իմանային, որ այդ ամպուլաների մեջ, եթե խոսքը գնում է Pfizer-ի եւ ուրեմն Moderna-ի կողմից ստեղծված պատվաստանյութերի, ընդհանրապես վիրուսային մասնիկ չկա։ Այնտեղ կար վիրուսային մեկ սպիտակուց ընդհանրապես։ Եվ այդ վիրուսային մեկ սպիտակուցը նույնիսկ սպիտակուցի տեսքով չէր, այլ գտնվում էր RNA-ի մեջ կոդավորված։ Դուք երևի կհիշեք, ես արդեն առիթ եմ ունեցել ասել, որ ժառանգական ինֆորմացիան, այսինքն սպիտակուցների մասին կառուցված կի մասին ինֆորմացիան գտնվում է DNA-ի եւ RNA-ի մեջ։ Ահա այդ RNA-ն, որը կրում է ինֆորմացիա վիրուսի մեկ սպիտակուցի մասին, այդ RNA-ն Pfizer-ի եւ Moderna-ի գիտնականները կարողացել էին փաթեթավորել համապատասխան տուփիկի մեջ, դարձնել իրեն պատվաստանյութ եւ դա օգտագործել։ Եվ ինչ էր տեղ ունենում, երբ որ պատվաստանյութը հայտնվում է օրգանիզմում, ներս է մտնում բջիջների մեջ, եւ ինչ ենք ունենում, ունենում ենք ընդամենը 1 վիրուսային սպիտակուցի սինթեզ, այսինքն սպիտակուց է առաջանում բջիջներում, դա վիրուսային սպիտակուց է, բայց նույնիսկ պարզվում է այդ 1 սպիտակուցը բավական է, որպեսզի իմունային համակարգը ճանաչի, որ ձեր օրգանիզմը մտել է օտարացին մասնիկ, ծանոթանա իր հետ և ստեղծի իմունային հիշողություն եւ հետագայում արդեն պաշտպանի ձեզ իսկական վիրուսային մասնիկների դեմ։ Նմանատիպ մեխանիզմով մի փոքր այլ, բայց սկզբունքով, մի փոքր այլ պլատֆորմի վրա ստեղծվել էին օրինակ AstraZeneca-ի եւ Sputnik-ի պատվաստանյութերը։ Այնտեղ նույնպես մենք գործ չունեինք կորոնավիրուսի ամբողջական վիրուսային մասնիկի հետ։ Մենք գործ ունեինք վիրուսային սպիտակուցի հետ, որը փաթեթավորված էր արդեն մեկ այլ վիրուսի մեջ, ադենովիրուսի մեջ։ Ադենովիրուսը, որի մեջ իրենք փաթեթավորել էին կորոնավիրուսի սպիտակուցին, ինքը ամբողջովին մարդկանց համար անվտանգ վիրուս էր, այսինքն սա նորություն չէր։ Մենք այդ մասին գիտեինք առնվազն վերջին 30 տարվա ընթացքում։ Եվ իրենք ադենովիրուսը որպես այսպես փոխանցող էին ընտրել, մեջը կոդավորել էին վիրուսային սպիտակուցը կորոնավիրուսի, եւ արդեն ադենովիրուսները մտնում էին մեր օրգանիզմի բջիջների մեջ, ստեղծում էին կորոնավիրուսի սպիտակուցի կրկնօրինակներ, որը բավական էր, որ ձեր իմունային համակարգը ճանաչի, հիշի եւ հետագայում պայքարի այդ վիրուսի դեմ։ Կան մի քանի այլ այսպես պլատֆորմներ, մի քանի այլ տեսակներ էլ, բայց ըստ էության բոլորի վերջնա նպատակը, վերջնա արդյունքը կայանում է նրանում, որ կարողանա ձեր օրգանիզմի իմունային համակարգին ծանոթացնել այն պոտենցիալ ախտածինի հետ, որը լուրջ վտանգ է ներկայացնում ձեր օրգանիզմի համար։ Եվ արդյունքում, երբ որ իմունային համակարգը ծանոթանում եւ ձևավորում է հիշողություն, դա այդ արհեստական ձերբերովի հիշողությունն է, իմունիտետն է, որը հետագայում թույլ չի տալիս ձեզ ոչ թե վարակվել տվյալ ախտածինով, այլ թույլ չի տալիս, որ տվյալ ախտածինը, երբ որ վարակում է ձեզ, ծանր այսպես հետևանքներ ունենա ձեր օրգանիզմի վրա, որովհետև մարդկանց մոտ կա այսպես մի փոքր սխալ պատկերացում, որ ա եթե պատվաստված եմ օրինակ, չգիտեմ, գրիպի դեմ կամ նույն կորոնավիրուսի դեմ, ինչու 3 ամիս հետո գնացի ու վարակվեցի, այ ուրեմն այդ պատվաստանյութը լավը չէր, խափում են մեզ եւ այլն։ Իրականում որևէ մի պատվաստանյութ չի ապահովում ձեզ չվարակվելուց։ Պատվաստանյութի գործառույթը դրանում չի, պատվաստանյութի գործառույթը նանում է, որ եթե վարակվում եք, ապա վարակի ընթացքը շատ թեթև անցնի, որովհետև ձեր իմունային համակարգը արդեն շատ արագ կարողանում է արձագանքել վիրուսի դեմ։ Մեկ այլ այսպես պայքարի միջոց պատվաստանյութերից բացի եւ բավական արդյունավետ դրանք հակավիրուսային դեղամիջոցներն են։ Մենք ցավոք սրտի միջև հիմա ունենք որոշակի վիրուսներ, որոնց դեմ պատվաստանյութեր գոյություն չունեն։ Օրինակ մարդու իմունային անբավարարության վիրուսը,
որին մենք գիտենք արդեն վերջին 40 տարվա ընթացքում եւ որը ամենաինտենսիվ ուսումնասիրված վիրուսներից մեկն է, եթե ոչ այնց ամենաինտենսիվ ուսումնասիրվածը, իր դեմ ցավոք մենք չունենք որևէ պատվաստանյութ։ Եվ դրա համար միակ միջոցը նման վիրուսի դեմ պայքարի մնում են հակավիրուսային դեղամիջոցները։ Հակավիրուսային դեղամիջոցի եւ պատվաստանյութի միջև կա կոնցեպտուալ լուրջ տարբերություն։ Պատվաստանյութի նպատակն է կանխել, այսինքն սա պրոֆիլակտիկ միջոց է, որի միջոցով կանխում է հետագա հիվանդության ծանր ընթացքը, եթե դուք օգտագործում եք պատվաստանյութ։ Հակավիրուսային դեղամիջոցի նպատակն է, գործառույթն է, ոչ թե կանխելն, պրոֆիլակտիկ ազդեցություն ըստ էության չունի, այլ բուժել այն մարդուն, որի մոտ արդեն ընդանում է ծանր վիրուսային հիվանդություն։ Ամենա, այսպես, մեծականակ հակավիրուսային միացությունները, որոնք դեղամիջոցներ են դարձել, հենց միավի դեմ են, որտեղ նշեցի, որ չկա պատվաստանյութ եւ հարյուրավոր լաբորատորիաներ իրենց այսպես ջանքերի մեծ մասը ուղղել են հենց հակավիրուսային դեղամիջոցներ ստեղծելուն։ Այսօր 30-ից ավել դեղամիջոցներ հենց միավի դեմ են։ Իսկ իրականում հենց բոլոր մարդու վիրուսների, 8 տեսակի վիրուսների դեմ կա մոտավորապես 90 հաստատված հակավիրուսային դեղամիջոցներ։ Հնարավոր ոչ միայն միավի դեմ դեղամիջոցներ կան գրիպի դեմ, դեղամիջոցներ կան կորոնավիրուսի դեմ, որը առաջացրեց համավարակ, դեղամիջոցներ կան հերպեսի դեմ, ցիտոմեգալովիրուսի դեմ եւ մի շարք այլ վիրուսների, որոնք լուրջ առողջապահական այսպես խնդիր են առաջացնում։ Բայց այս պայքարը ստեղծելու նոր հակավիրուսային դեղամիջոցներ եւ դրանով պայքարելու վիրուսների դեմ շարունակական process է, որտեղ ինչպես ասացի, վիրուսները դրանք արագ փոփոխվող են եւ փոփոխությունների արդյունքում շատ դեպքերում իրենք ձեռք են բերում այնպիսի կառուցվածքային փոփոխություններ, որի հետևանքով թե պատվաստանյութերը, թե հակավիրուսային դեղամիջոցները կորցնում են իրենց էֆեկտիվությունը։ Դրա համար օրինակի համար սեզոնային գրիպի պարագայում մենք պարբերաբար մեզ հրավիրում են պոլիկլինիկա նոր պատվաստում ստանալու, որովհետև նոր շրջանառվող սեզոնային գրիպի վիրուսը այլևս զգայուն չէ նախորդ պատվաստանյութի հանդեպ։ Նույնն էլ հակավիրուսային դեղամիջոցների մասին է։ Առաջի սերնդի հակամիավային դեղամիջոցները այլևս պիտանելի չեն, որովհետև շատ կարճ ժամանակ հետո, ընդհանրապես մի քանի տարվա ընթացքում վիրուսի մոտ սկսեց շրջանառվել այնպիսի մուտացիաների քանակ, այնպիսի փոփոխությունների քանակ, եւ այդ մուտացիաները դարձան այսպես գերակշիռ շրջանառվող վիրուսի պոպուլյացիայում, որ արդյունքում եղած վիրուսները, որոնք արդեն նոր վարակում էին նոր մարդկանց, իրենք զգայուն չէին հին դեղամիջոցների հանդեպ, եւ ստիպված մարդիկ անթատ փորձում են գտնել նոր դեղամիջոցներ։ Նույնը նաեւ շատ տարածված է հենց գրիպի պարագայում։ Մենք 2000-ականների սկզբին շատ արդյունավետ կերպով գլոբալ ամբողջ աշխարհում օգտագործում էինք օրինակ ամանտադինային հիմունքով քիմիական միացություններ, որոնք շատ արդյունավետ հակագրիպային դեղամիջոցներ էին։ Բայց ընդհանրապես մի քանի տարվա ընթացքում այնպիսի մուտացիա առաջացավ եւ դարձավ դոմինանտ, այսինքն գերակշիռ վիրուսի շրջանակում, որ այդ դեղամիջոցների էֆեկտիվությունը դարձավ 0։ Եվ հիմա օգտագործում ենք լրիվ այլ տեսակի դեղամիջոցներ գրիպի վիրուսի դեմ։ Եվ օրինակ հենց այդպիսի աշխատանք է անում նաեւ իմ լաբորատորիան, որում մենք փորձում ենք գտնել նոր քիմիական միացություններ մարդու տարբեր վիրուսների դեմ, որոնք կունենան պոտենցիալ դառնալու հետագայում արդյունավետ հակավիրուսային դեղամիջոցներ։